կարճ ժամանակում դու դարձել ես իմ ամենահարազատ հոգին։ Ընտանիքիս անդամները խառն են իրենց պրոբլեմներով ու կարծես մոռացել են իմ մասին։ Արամ, տենց մի ասա։ Ինչ էլ լինի, ծնողը չի կարող զավակին մոռանալ։ Հա, չեն մոռացել։ Ուղղակի գցել են երրորդ կամ չորրորդ պլան։ Ի դեպ, ուզում եմ քեզ պատմել իմ նոր բիզնեսի մասին։ Ինչ բիզնես։ Արևային համակարգերի։ Solar Center։ Ես անպայման կհետևեմ իրենց էջին, իսկ քեզ էլ հաջողություններ եմ մաղթում բիզնեսումդ։ Իմ կյանքի հաջողությունը դու ես։ Եթե կողքիս լինես, ոչ միայն բիզնեսում, այլ նաև կյանքում լիքը հաջողությունների կհասնեմ։ Արամ։ Մտածում եմ, կարող է ձեր տունն էլ արևային համակարգեր տեղադրենք, որ սիրածս աղջիկը տաքության ու էներգիայի կարիք չզգա։